Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, օրերս տեղեկատվություն տարածվեց, որ նախատեսվում է հոկտեմբերի 31-ին Սոչիում ձեր Վլադիմիր Պուտինի և Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Արդյոք հաստատված է այս հանդիպումը, մեկնելու եք Սոչի և ինչ ակնկալիքներ կարող է ունենալ Հայաստան այս հանդիպումից։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից առկա է հրավեր հոկտեմբերի 31-ին Սոչիում անցկացնել եռակողմ հանդիպում, և ես հաստատել եմ մասնակցությունը, դա անկեղծ ասած տեղեկություն չունեմ, թե ադրբեջանական կողմը հաստատել է մասնակցությունը, թե ոչ։ Ակնկալիքների մասով, գիտեք, կարծում եմ, սա վերջին անգամ այդ ֆորմատով եռակողմ հանդիպում տեղի ունեցել նախորդ տարվա նոյեմբերին, և կարծում եմ ամենակարևոր ակնկալիքները կապված են այս ընթացքում տեղի ունեցած իրադարձությունների գնահատականի և մեկնաբանությանը։ Ընդ որում ավելի հետ կարող եմ գնալ, հասնել մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարություն, և կարծում եմ, որ շատ կուտակված հարցեր կան, որոնց վերաբերյալ որոշակի մտքերի փոխանակում, պարզաբանումներ, հարցադրումներ պետք է հնչեն, և այդ հարցերի օրակարգը ձեզ հայտնի է, սկսած Լեռնային Ղարաբաղում կայունության և անվտանգության ապահովման գործին։ Դուք տեղյակ եք, որ նախորդ տարվա մարտին, ներողություն, այս տարվա մարտին ադրբեջանական զինված ուժերը ներխուժել էին Ռուսաստանի Դաշնության խաղապահների պատասխանատվության գոտի, և չեմ թաքցրել, որ մեզ համար այդքան էլ հասկանալի չէ խաղապահների կողմից արձագանքի բացակայությունը, և ըստ էության ինչ միջոցներ են ձեռնարկվել այդ գործառույթներ իրականացնելու համար։ Գիտեք, որ իհեճուկս եռակողմ աշխատանքային խմբում հնչած ձեռք բերված պայմանավորվածությունների ինչ-որ միջանցքների մասին հայտարարություններ են տեղի ունենում, ընդ որում ոչ միայն ադրբեջանական կողմից, Ռուսաստանում էլ ինչ-որ անհասկանալի մարդիկ կան, ովքեր փորձում են այդ նարատիվը զարգացնել, ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից արված հայտարարությունների, ստորագրած փաստաթղթերի, և ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության կողմից արված հայտարարությունների, ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետի արած հայտարարությունների, և շատ հարցեր կան, որոնց վերաբերյալ կարծում եմ շատ էական և ակտիվ քննարկում պետք է տեղի ունենա։ Արձագանքի